Եղբայրական Պակիստանը նշում է երկրի ազգային տոնը, Ադրբեջանում Պակիստանի դեսպանատանը կայացրել է դրոշի բարձրացման արարողությունը։ Հազարին արյուսունվեց թվականից ի վեր ամեն տարի մարտի 23-ին նշվում է Պակիստանի որպես անկախ մահմեդական պետության ձևավորման օրը։ Երկրի ազգային տոնի արդիվ Ադրբեջանի արտաքին գործերի նախարարությունը շնորհավորել է Պակիստանի ժողովրդին։ Մեր երկրներն աջակցում են գործընկերային հարաբերություններին, որոնք բնդագրվում են հիմնական գլոբալ և տարածաշրջանային խնդիրների վերաբերյալ ընդհանուր տեսակետներով։ Երկու պետությունների միջև դիվանագիտական հարաբերությունները բնդագրվում են որպես բարեկամական և եղբայրական։ Պակիստան առաջին երկրներից որով ԽՍՀՄ-ի փլուզումից հետո 1991 թվականի դեկտեմբերին ճանաչեց ադրբեջանյան կախությունը։